Իմ սիրելի քույրեր եղբայրներ, երբ որ կարդում ենք ավետարանը, այնտեղ հանդիպում ենք Հիսուսին, ով բոլորից տարբեր էր։ Իմ Հիսուսը, որին ես ուզում եմ նմանվել, բոլորից տարբեր էր։ Բոլորը մտածում էին մի կերպ, ինքը մտածում էր մի ուրիշ կերպ։ Բոլորը մտածում էին, որ ոչինչ, հիվանդը կարող է, անդամալույցը կարող է, մահամերձը կարող է, ձգեց մինչև մեկ շաբթի լավ, եթե չձգեց, թող մեռնի, բայց այս շաբաթ օրը հիվանդին բժշկել չի կարելի։ Հիսուսն ուրիշ էր, Հիսուսն ասում էր, ես ձեր պես չեմ մտածում, ես ձեր պես, իմ սիրտը ձեր սրտի նման չի։ Մարդը այսօր հիվանդա, կարևորը մարդն է, եկեք այսօր մարդուն բժշկենք, թող շաբաթ օրը բժշկվի։ Բոլորը բարկանում էին, Հիսուս հայտնվում էր ժողովարաններում, եւ այնտեղ իրար անցում էր սկսվում։ Հիսուս հանդիպում էր մարդկանց, եւ այնտեղ իրար անցում էր սկսվում։ Ինչու? Որովհետև Հիսուսն ուղղակի ուրիշ էր, Հիսուսն ուրիշ կերպ էր մտածում բոլորովին, Հիսուսն եկել էր, որպեսզի վերականգներ սիրիր պատվիրանը, Հիսուսն եկել էր, որ մարդկանց հասկացնի, որ ամեն ինչ կառուցված է այս պատվիրանի վրա։ Հովանու ավետարանի 13-րդ գլուխը ավետարանի շատ առանցքային գլուխներից մեկն է։ Այն, որ Հիսուս հաղորդության կարգը հաստատեց, աշակերտներին փոխանցեց, այն, որ Հիսուս աշակերտների ոտքերը լվաց, այնտեղի խոսակցությունները, իհարկե ժամանակ չունեմ եւ դա չի այսօրվա իմ պատգամի գլխավոր թեման, բայց ասեմ ձեզ, դա շատ կարևոր էր եւ Հիսուս այս ոտնալվայի մասն ավարտեց ասելով. Դուք ինձ վարդապետ եք կոչում եւ Տեր, եւ ճիշտ եք անում, որովհետեւ ես վարդապետ եմ եւ Տեր. Եթե ես վարդապետս եւ Տերս ձեր ոտքերը լվացի, դուք էլ այդպես իրար ոտքեր լվացեք, որովհետեւ ծառան իր տիրոջից մեծ չի եւ ոչ էլ աշակերտն իր վարդապետից։ Ամեն։ Դրանից մի քիչ հետո Հիսուս տվեց իր նոր պատվիրանը, որովհետև իր մահից ընդամենը 2 օր առաջ էր այս, եւ ասեց հետեւյալը. Նոր պատվիրան եմ տալիս ձեզ, որ իրար սիրեք, ինչպես ես ձեզ սիրեցի, դուք էլ իրար սիրեք, սրանով կիմանան, որ իմ աշակերտներն եք, եթե իրար վրա սեր ունենաք։ Ալելույա։ Նոր պատվիրան, մինչև այդ օրը կար պատվիրան, իրար սիրել, եւ որն այստեղի նորությունը, այստեղի նորությունը հետեւյալն է, ուշադիր լսեք, այստեղ ավետարանի մեջ, Հիսուսի ավետարանի մեջ մեկ բառը ունի տիեզերական նշանակություն եւ տիեզերական իմաստ եւ բովանդակություն։ Նոր պատվիրան են ձեզ տալիս, որ իրար սիրեք, այնպես, ինչպես ես ձեզ սիրեցի։ Լսեք, Հիսուսն ուղղակի էստեղ չափանիշը դրեց, Հիսուսն էստեղ դրեց էտալոնը, Հիսուսն էստեղ դրեց բոլորի համար մի չափանիշ, որ բոլոր սերերը համեմատեն այդ սիրո հետ։ Այս խոսքի արժեք հենց սրանում էր կայանում, թե չէ մինչև ես էլ կար սիրիր քո Տեր Աստծուն, ինչպես Հիսուսն էստեղ ավելացրեց նոր պատվիրանի մեջ, սիրեք այնպես, ինչպես ես ձեզ սիրեցի, իրար հետ վերաբերվեք այնպես, ինչպես ես ձեզ հետ վերաբերվեցի։ Լսեք, իմ սիրելի քույրեր, եղբայրներ, եթե մենք կարողանանք հասկանալ, որ մենք մարդկանց հետ պիտի վերաբերվենք ճիշտ այնպես, ինչպես Հիսուս վերաբերվեց մեզ հետ, մեր կյանքի և մեր գործի մեջ շատ բան կփոխվի։ Բացատրեմ ինչպես։ Օրինակ,
Պատահելա, որ դուք իսկապես շատ զզվելի բան եք արել։ Չեմ ասում, ինչ մեծ հանցագործություն եք արել։ Մի բան եք արել, որ ձեր դուրը չի եկել։ Դու հասկացել եք, որ զզվելի բան եք արել ուղղակի։ Դրանից հետո ինչ եք արել։ Գնացել եք, կախվել եք։ Եթե կախված լինեիք, այստեղ չէիք լինի։ Դրանից հետո գնացել եք Հիսուսի մոտ։ Հիսուս, ների ինձ, վատ բան արեցի։ Եվ տեղից, եթե իսկապես դուք լուրջ քրիստոնյա եք, եթե ճանաչում եք Հիսուսին, տեղից արդեն վեր եք կացել ու փառք եք տվել Աստծո, որ ինքը այնքան բարի է ու ներող, որ ձեր անգամ զզվելի արած բաները ներում ա ուծ, ես հետ վերաբերվում ա նորից աղջկա, տղու պես։ Եթե մենք սա հասկանանք, որ այն մարդիկ, որոնք մեր նկատմամբ այդպիսի զզվելի բաներ են անում, մենք պիտի այդ զզվելի բան մեր նկատմամբ առած մարդկանց հետ վերաբերվենք այնպես, ինչպես Հիսուս վերաբերվեց մեզ հետ, շատ բան կփոխվի։ Ամեն։ Այո, անգամ եթե ամեն չեք ասում, գլուխները չարժում եք, ես ընդունում եմ որպես սատարում, որպես պատյաշկա եւ փառք Տիրոջը։ Որովհետև իմ նպատակը այստեղ մի բան է, որ ցեզ ինչ որ մի բան փոխանցեմ։ Ամեն։ Որ այստեղից ինչ որ մի բան առած գնաք, ինչ որ մի բան սովորած գնաք։ Քանիստ եք եկել այստեղ ինչ որ բան սովորելու։ Փառք Տիրոջը, ուրեմն Աստված, թող բացի ձեր ականջները, ձեր սրտերը եւ տա ինձ իմաստություն, որ կարողանամ հարմար քեզ սովորելու խոսք փոխանցեմ։ Փառք Տիրոջը։ Այո, մենք ուզում ենք Հիսուսին նմանվենք, ուզում ենք վարվենք այնպես, ինչպես Հիսուսն էր վարվում մարդկանց հետ։ Սիրելի իմ քույրեր, սիրելի եղբայրներ, շատ քիչ է եկեղեցի կոչվել, շատ քիչ է, շատ փոքր է քրիստոնյա կոչվել։ Մենք ուղղակի պետք է լինենք պատրաստված գործիք Աստծո ձեռքերի մեջ օգտագործվելու։ Ամեն։ Սա է գլխավորը։ Եկեղեցին պիտի լինի Աստծո նպատակն իրականացնող երկրի վրա։ Ամեն։ Սա է արժեքը։ Եթե սա չլինի, անիմաստ է ամեն մնացած բաները, թե ինչ կատարվում է եկեղեցու մեջ։ Եվ միշտ, քանի որ մենք քրիստոնյաներ ենք, ուզում ենք հասկանալ ավետարանը, ավետարանի, չորս ավետարանիչները, չորս ավետարանները գրված են Հիսուսի գործնեության մասին, Հիսուսի կենսագրությունը, առաքյալների գործքը, աշակերտների կենսագրությունն ու գործնեությունը։ Եվ եթե մենք ուզում ենք իմանալ, թե ինչպիսին պիտի լինի իսկական քրիստոնյա, պիտի կարդանք չորս ավետարանը եւ այնտեղ տեսնենք Հիսուսին, եւ միայն Հիսուսին, Հիսուսին եւ միայն Հիսուսին, մեր Հիսուսին, իմ Հիսուսին։ Իսկ երբ որ կարդում ենք առաքյալների գործքը, գործք առաքելոցը, այնտեղ պիտի հասկանանք, որ չափանիշն է տրված եկեղեցու, իսկական եկեղեցու, չափանիշն է տրված իսկական քրիստոնյայի, իսկական ծառայողի։ Եվ այստեղից դուրս ուրիշ չափանիշ չկա։ Շատ ուրիշ գրքեր կան, որ կարդում ենք, կա վարք սրբոց եւ ուրիշ շատ գրքեր, բայց որևէ մեկը չափանիշ չի։ Մեզ համար չափանիշը ավետարանն է եւ ուրիշ ոչինչ։ Վարդապետն ավարտեց իր գործնեությունը, դրանից հետո շարունակեցին առաքյալները։ Եվ մինչև այսօր շարունակվում է վարդապետի գործը երկրի վրա։ Հիսուս Հովհաննու ավետարան 6-րդ գլխի 44-րդ խոսքում ասաց. «Ոչով չի կարող ինձ մոտ գալ, եթե Հայրը, որ ինձ ուղարկեց, չքաշի նրան»։ Այսօր ինչ որ մեկին Հայրը քաշել ու էստեղ ապերել, ուզում եմ իմանաս, դու պատահական չես հայտնվել էստեղ։ Մենք շատ միամիտ չենք, գիտենք, որ մեզ երբեմն կարող են այցելել նաև ոչ շատ բարեկամներ, հատուկ նպատակներով։ Համենայն դեպս, ուզում եմ բոլորը իմանան, որ անգամ այդ մարդկանց համար
Աստված մեծ հնարավորություն է արել, մեծ ողորմություն լսելու Աստծո խոսքը։ Այնպես որ ողջունում ենք բոլորին։ Բոլորին։ Փառք Տիրոջը բոլորի համար։ Եվ Հիսուսն ասում էր, ոչ ոք չի կարող իմ մոտ գալ, եթե հայրը, իմ հայրը, որ երկնքումն է, նրան չքաշի։ Աստված մարդկանց հետ գործում է, մինչև ինչ որ մի մարդ կհանդիպի նրան ու նրան կծառայի խոսքով, կյանքով, օգնությունով եւ մնացած բաներով։ Ամեն։ Եթե այդպես չլիներ, մենք չէինք կարող դառնալ։ Աստված ուղակի քաշեց, ուղակի քաշում է։ Ես մի օրինակ պիտի բերեմ։ Պատրիկ Ուայն, ավստրալացի Նոբելյան մրցանակի դափնեկիր, գրականության բնագավառում։ Շատ հպարտ, մեծամիտ, ինքնավստահ, ինքնագոհ, աթեիստ մարդ էր։ Հետն էլ բացահայտ համասեռամոլ։ Նա ինքը իր ինքնակենսագրական հաստափոր գրքում գրում է այդ մասին։ Եվ եթե հաշվի առնենք, որ ինքը անցած դարի, այսինքն 20-րդ դարի 60-70-80-ական թվերին է ստեղծագործել, համենայն դեպս անցած դարի 60-ական, 70-ական թվականներին համասեռամոլություն այդքան բացահայտ չէր եւ այդքան տարածված չէր։ Իսկ այդ մարդը բացահայտ էր ու չէր էլ ամաչում դրանից։ Նա պատմում է իր ինքնակենսագրական գրքում, որ մի օր մի իրադարձություն տեղի ունեցավ իր կյանքում։ Պատմում է, որ մի շաբաթ անընդհատ անձրև էր գալիս, անընդհատ գիշեր ու ցերեկ անձրև։ Երբեմն պատահում է մեկ օր, երկու օր, մեզանում էլ անձրևները սկսում են ու չեն ավարտվում։ Եվ կարծես թե ամեն բան թաց է, ամեն բան կարծես ամեն բան խոնավ է։ Եվ ինքը պատմում է, որ քանի որ ես իմ հողատարածքի կամ իմ բակի մյուս ծայրում շներ ունեի սենյակի մեջ, հագնվեցի ջուր չթափանցող հագուստով, հագա ռետինե կոշիկներ, դրեցի համապատասխան գլխարկ, վերցրեցի շների համար նախորոք պատրաստված կերը, որպիսի տանեմ ու շներին կերակրեմ։ Եվ ասում է, ինձանից անկախ հանկարծ ճանապարհին, սալահատակ ճանապարհով գնում եմ, երկու ոտքս, տակիցս բարձրացան օդ, եւ մեջքի վրա ընկա սալահատակին, թաց սալահատակին, եւ ընկնելուց զգացի, որ ողնաշարս անտանելի ցավաց, շատ սուր եւ անտանելի ցավ զգացի։ Երբ որ անշարժ մեկ ակնթարթ պարկած էի, ուզում էի կողմնորոշվել, ինչ անեմ, կարող եմ շարժվել թե ոչ, հանկարծ մի ձայն, ներքին մի ձայն, շատ հստակ, շատ պարզ ինձ ասաց. Ինչ ես մեծամտացել, դու քեզ ինչի տեղ ես դրել, եւ վերջ, էլ ոչինչ, երկնքից չէր այդ ձայնը, ինչ որ մեկը չբղավեց, ներքին հստակ, անհավատ, աթեիստ, աստվածաուրած, մինչև մեղքի ճահի չընկնված, մեծամիտ, գոռոզ, ինքնահավան, եւ ամբողջ աշխարհում ճանաչում ունեցող մարդը, հանկարծ ներքին խոսք է լսում. Ինչ ես հպարտացել, մեծամտացել, դու քեզ ինչի տեղ ես դրել։ Փորձեց կանգնի ոտքի վրա, չկարողացավ, սկսեց չորեքթաթ գնալ իր տունը, վերադառնալ իր տունը։ Եվ երբ որ հասավ իր տունը, առաջի բանը, որ ասեց իր պարտյորին, պարտնյորին, ուրիշ բարձ չկա այստեղ օգտագործելու, հետևյալն էր, կիրակի օրը մենք եկեղեցի պիտի գնանք։
Կիրակի գնում են եկեղեցի, նստում են եկեղեցու վերջին նստարանին։ Այդ օրը քարոզիչը ինչ որ բան քարոզում էր, ինչ որ բան ասում էր։ Ասում էր, որ անցած շաբաթ մեր քաղաքում տեղի ունեցավ վիճակախաղի խաղարկություն։ Եվ ես որքան տեղյակ եմ, ձեզանից որոշներն էլ մասնակցել են։ Քանի որ վիճակախաղը ազարտային խաղ է, դուք պիտի զղջաք, ապաշխարեք, որովհետև այսօր պետք է մենք հաղորդություն ընդունենք։ Նրանք այդպես էլ, այդ եկեղեցում, այդ օրը ոչինչ չլսեցին Հիսուսի մասին։ Եվ դա եղավ իրանց եկեղեցի գնալու առաջի և վերջի օրը, շանսը ու հնարավորությունը։ Իհարկե, հետագայում միգուցե այդ գիրքը գրելուց հետո պատմության ամբողջությամբ ծանոթ չեմ, եւ այդ մարդը ընդհանրապես ինձ համար բոլորովին ծանոթ չէ, իր գրքերից չեմ կարդացել, ուղղակի ինչ որ մի աղբյուրից եմ վերցրել սա։ Հետո ինչ եղավ, չգիտեմ, բայց որ այդ օրը եկեղեցին ոչինչ չարեց, որ այդ մարդիկ զղջան, ապաշխարեն, թողեն մեղքը, սա արդեն մեծագույն բացթողում է ցանկացած մի եկեղեցու համար եւ ցանկացած մի մարդու համար։ Դրա համար մի կորցրեք շանսը, երբ որ դուք տեսնում եք, հանդիպում եք մարդկանց, իսկ այսօր այդպիսի մարդիկ շատ-շատ են, հուսալքված, հուսահատված, հուսախապված, մոլորված, հիասթափված, հույսները կորցրած։ Երբ որ հանդիպում եք այդպիսի մարդկանց, առաջի բանը, որ անում եք, նրան ասեք Հիսուսի մասին։ Նրան պատմեք Հիսուսի մասին։ Եվ մի սկսեք այնտեղից, որ օձը Եվային խաբեց, դա աստվածաբանական դասընթաց կլինի։ Նրան պատմեք Հիսուսի մասին։ Եվ դրա համար մենք երգում ենք Հիսուսի մասին, մենք մեծարում ենք Հիսուսի անունը, մենք պատվում ենք Հիսուսին, եվ մեր քարոզությունը Հիսուսին է վերաբերվում, որովհետև ավետարանը Հիսուսի ավետարանն է։ Եվ մենք քրիստոնյաներ ենք, եւ սա եկեղեցի է, որը Հիսուսինն է, Հիսուսի տունը, Հիսուսի մարմինը։ Ամեն։ Փառք Տիրոջը։ Բայց եկեղեցում պիտի խոսվի Հիսուսի մասին, փրկության մասին, մեղքերի թողության մասին, մեղքերից ազատվելու ճանապարհի մասին, վերջապես սիրո մասին, այն սիրո մասին, որով Հիսուս սիրեց մեզ։ Ամեն։ Եվ Հիսուսն ասում էր, եթե հայրը չքաշի, ոչ ոք չի կարող գալ ինձ։ Իսկ ինչն է գրավիչ Հիսուսի մեջ, ինչն է ինձ գրավել, և ես ինչ եմ ուզում փոխանցել քեզ, որ գրավի քեզ, որ սիրահարվես նրան, ինչը կարող է մարդկանց հրապուրել, ինչպես ճանաչենք, ինչպես կարողանանք ուրիշներին ճանաչեցնել, ես այս մասին պիտի խոսեմ։ Այսինքն, մինչև հիմա դուք արդեն հասկացաք, ես հող էի պատրաստում, հիմք էի պատրաստում, որպիսի իմ պատգամը հիմա քեզ փոխանցեմ։ Ուրեմն եկեք ուշադիր լսենք։ Ավետարանի մեջ, Աստծո խոսքի մեջ ենք մենք տեսնում նրան, լսում նրան և ճանաչում նրան։ Հավատացեք, սա եթե կա էլի ուրիշ ճանապարհ, որ ես գիտեմ, որ կա, Սուրբ Հոգու սովորեցնելու ճանապարհը, Սուրբ Հոգու հայտնությունների ճանապարհը, Աստծո հետ հանդիպման ճանապարհը, տեսիլք տեսնելու ճանապարհը, բայց սրանք հոգևոր մարդու քրիստոնյայի կյանքում կազմում է 100-ից միգուցե 1% կամ ավելի պակաս, բայց ոչ շատ։ Մնացածը մենք սովորում ենք ավետարանից, մնացածը մենք սովորում ենք Աստծո խոսքից, մնացածը մենք սովորում ենք աղոթքի ժամանակ։ Ամեն։ Արեք համաձայնվեք։ Դուք ասեցիք, որ ուզում եք ինչ որ բան սովորեք, ես էլ հաստատ ուզում եմ ինչ որ բան սովորացնեմ, եւ ես փորձում եմ ընտրել ամենահանրամատչելի ձևը, որով ես կարողանում եմ ինչ որ բան ձեզ փոխանցել։
Եկեք դիմենք ավետարանին։ Բացում ենք միասին, իհարկե ես գիտեմ, բոլոր հավատացյալներն իրար հետ, իրանց հետ ավետարան ունեն։ Եթե իսկապես դու միանաս եկեղեցու հետ եւ իհարկե իսկ եկեղեցին որոշում ունի այդ որոշմանը միանալը հոժարական պիտի լինի պարտադիր չի, բայց եկեղեցին որոշում ունի ամիսը մեկ անգամ ընթերցենք ավետարանը։ Եթե կան մարդիկ, որոնք խիստ զբաղված են աշխատանքի եւ մնացած ուրիշ բաներով, նորից կրկնեմ փագագծերի մեջ ոչ սերիալներ ու հերոստատեսության հերոստացույցի առաջ ժամերով նստելու զբաղվածությունը նկատի ունենք, այդպես բոլորդ եք զբաղված, գիտենք։ Ուրեմն, իսկ նրանք, ովքեր շատ զբաղված են, ծանրաբեռնված են, նրանք կարող են երկու ամիսը մեկ։ Ամիսը մեկ ընթերցելու պարագայում պիտի կարդակ օրական 9 գլուխ ավետարանից, երկու ամիսը մեկ ընթերցելու ցանկություն ունեցողները, օրը ընդամենը 5 գլուխ։ Բայց խնդրում եմ արեք, եւ եթե դուք այս որոշումը կայացնեք, անպայման ձեզ հետ ավետարան ման կտակ, կամ գրիչ, որի վրա ընթերնելի կարող եք կարդալ։ Որովհետեւ հիմա ես, քանի որ արդեն լրացուցիչ պայմանավորվածություն ունեմ, պարտականություն ունեմ, ինձ հետ կամ իմ հեռախոսնա, որի վրա կա, կամ անպայման հետս վերցնում եմ iPad, որ ավելի հանգիստ է կարդալ, որ ամենտեղ կարդալ։ Իսկ դու եթե չունես մեկը, չունես երկուսը, ավետարանը անպայման հետդ պտտածրու։ Ամեն։ Պայուսակի, քույրեր ջան, այստեղ տեսնում եմ մեծամասնությունը քույրեր են։ Պայուսակի մեջ, կանանց պայուսակը, դե ծանոթ ենք։ Ասեմ, վերջը, մոլ ասեմ կարող է շատ լինի, սուպերմարկետ էլ կարող է շատ լինի, բայց վերջը, այն նախկին ունիվերմագների հետ կմրցի։ Եվ այնտեղ գլխավոր հարստությունը չդնես, ավետարանը չդնես, պակաս կլինի։ Ամեն։ Հետներդ մանտվեք, ազատ ժամանակ, մի ռոպե ունեք, 10 ռոպե ունեք, գնացել եք այգի հանգստանալու, հանգստացեք, բացարեք, կարդացեք, ինչ կա որ, մի ամաչեք դրանից, ինչ որ մեկը կնկատի ու կգա կասի, ինչ ես կարդում, դու էլ իրան բացատրի, թե ինչ ես կարդում։ Ամեն, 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 ինչև է, Կողոսացիների, 4-րդ գլուխ, 2-ից 6 համարը, խնդրում եմ ինձ հետևեք, աղոտքին միշտ հետևեք, եւ արթուն մնացեք աղոտքի մեջ գոհությունով, եւ մեզ համար էլ աղոտք արեք, որ Աստված բացի մեզ համար խոսքի դուռը, խոսելու Քրիստոսի խորհուրդը, ահա թե ինչ խոսի Քրիստոսի խորհուրդը, որի համար էլ կանչված եմ, որ հայտնեմ նրան ինչպես արժան է խոսել, իմաստությունով վարվեցեք դրսինների հետ եւ ժամանակը գնեցեք, ձեր խոսքը ամեն ժամանակ շնորհքով աղով համենված լինի, որ գիտենաք, թե ինչպես արժան է ձեզ ամեն մեկին պատասխան տալ։ Հալելույա։ Պողոսն էստեղ մի քանի բանի վրա է շեշտը դնում, նախ ասում է, աղոտքին միշտ հետևեք, եւ խնդրում եմ, աղոտ կարեք մեզ համար, ինչու, որ Աստված բացի խոսքի դուռը մեկ, որ Աստված օգնի, որ հրճակենք ոչ թե ուրիշ բան, այլ Քրիստոսի խորհուրդը, եւ երրորդը, որ կարողանամ եւ շատ պարզ ու հասկանալի կերպով Քրիստոսի խորհուրդը փոխանցեմ, չբարդացնեմ, չխճճեմ, չզարդարեմ, եւ ոչ էլ գունազար, ոչ էլ գունազրկեմ։ Առաջի Պետրոս 3-րդ գլխի 15 համարում կարդում ենք, Առաջի Պետրոս 3-րդ գլուխ 15-րդ խոսքը, Տեր Աստուն ձեր սրտի մեջ սուրբ պահեցեք եւ միշտ պատրաստ եղեք հեզությամբ եւ երկյուղացությամբ պատասխան տալու ամենին, որ ձեր մեջ եղած հույսի համար պատճառ հարցնեն։ Հալելույա։ Ահա տեսեք, ինչ ասում
Տեր Աստուն ձեր սրտի մեջ սուրբ պահեցեք։ Այսինքն ապրեք սուրբ եւ աստվածաճոք կյանք։ Եւ միշտ էլ պատրաստ եղեք, որպեսզի հեզությամբ, երկյուղացությամբ պատասխան տաք բոլոր նրանց, ովքեր ձեզ հարցնեն։ Այ օրինակ, դու ինչի ես այսպես խելոք, ինչու ես այսպես բարերար, ինչու ես այսպես աստվածապաշտ, որ դու կարողանաս այդ պահին նրան պատասխան տալ քո հույսի պատճառի մասին։ Նախ, ամեն քրիստոնյայի մեջ հույսը պիտի երևա իր կյանքում։ Լսեք, իմ սիրելի քույրեր, եղբայրներ, եղբայրներս, որ ասում էին, հորդորում էին, որպեսզի ուրախ մտնեք այստեղ, գիտեք, դրա համար միլիոնավոր պատճառ կա։ Դու որ ոտքերիդ վրա ես ու գալիս ես Աստծո տուն, սա արդեն հերիքը, սա արդեն պատճառը։ Դու անկողնում չմնացիր, ջերմությունդ 40 չի, չգիտեմ, դու այսինչ, այսինչ, այսինչ կամ այնինչ հիվանդությունով հիվանդ չես։ Այո, դժվարություն ունես, սառնարանում պակաս բան կա, պակասություններ կա, այսօր պակասությունների օրերը, պակասությունները հերիքում են բոլորին, բայց դու կենթանի ես։ Եթե մենք գիտենք, որ նրանով ենք շնչում, նրանով ենք շարժվում, նրանով կանք, ուրեմն եթե դու այստեղ ես, արդեն նրանով շնչեցիր, նրանով շարժվեցիր եւ նրանով եկար այստեղ, դրա համար չարժի փառք տալ Աստծո, որ այդքան բան էլ դու գիտես։ Քեզ պիտի ուղղակի հարցնեն, դու ինչու ես ուրախ, անգամ քեզ պիտի հարցնեն, ինչիդ վրա ես ուրախ։ Ես նաև պատասխան եմ տալիս հնարավոր բոլոր այն մարդկանց, որ կարող հանկարծ երբեմն էլ իմ մասին այդպես մտածեն։ Բացատրում եմ, թե ինչու եմ ուրախ։ Ամեն։ Եթե իհարկե մենք հավատքի մարդ ենք, եթե մենք հավատացյալ ենք, եթե մենք քրիստոնյա ենք եւ մեր հավատքը ավետարանի վրա է հիմնված, Հիսուս Քրիստոսի ավետարանի վրա։ Ամեն։ Այսօր ոնց որ լավ չեմ կարոզում, հա։ Համբերեք, համբերեք, համբերեք։ Ինչու ես խոսում այդպես, ինչու ես պաշտպանում նրան, ինչու դու էլ չես հայհոյում, ինչու դու էլ չես բողոքում, մենք գիտենք, որ դու մեզանից մեկն ես և ունես բոլոր պակասությունները, հլը սա էլ ավել։ Քրիստոնյական կյանքը, քրիստոնյական գործերը, խոսքերը, ուղղակի պիտի, ինչ բառ օգտագործեմ, ինտրիգ առաջացնի, խարդավանք առաջացնի շրջապատի վրա։ Մարդկանց պիտի ուղղակի անտարբեր չթողնի, հետարքրություն պիտի առաջացնի, որ նրանք հարցնեն, ինչ է սա, ինչու է սա։ Պետրոսը հենց սա է գրում, Պետրոսը սա է ասում, թող ձեր սուրբ աստվածպաշտ կյանքը այնպես մարդկանց խարդավանք առաջացնի մարդկանց մոտ, որ կան ու ձեզ հարցնեն, ինչն է հիմքը, քո հույսի պատճառը, որն է, կբացատրես ինձ։ Ասում եմ քեզ, եթե քո կյանքը, քո խոսքը, քո բառապաշարը, քո հաղորդակցությունը մարդկանց հետ նրանցից չի տարբերվում, քեզ ոչ մեկ այս հարցը չի տա։ Ոչ մեկը քեզ չի հարցնի, ինչ է պատահել քեզ։ Երբ որ միշտ դու կռվարար ես, ու մի օր հանկարծ հանգիստ ես մնում, քեզ հարցնում են, ինչ է պատահել։ Կամ եթե դու ամեն օր խաղաղ ես եւ հանկարծ մի օր բարկանում ես, նայում են ու ասում են, ինչ է պատահել քեզ։ Երբ որ մեկը արատ ունի ու կաղում, ոչ մեկը չի, նրան չի հարցնում, ինչու ես կաղում, որովհետեւ դա վիրավորանք կլինի։ Բոլորս հասկանում ենք։ Բայց երբ որ մեկը առողջ է, երեք իրարից բաժանվեցին երեկոյան առողջ եւ այսօր տեսնում ենք կաղում, իրան հարցնում ենք, ինչ է պատահել։ Այդպես չի արդյոք։ Ամեն։ Ամեն։ Եթե դու ապրում ես բոլորի նման, խոսում ես բոլորի նման, գործում ես բոլորի նման, մտածում ես բոլորի նման, դու ոչ ոքի չես հետաքրքրի։
Եթե դու նրանցից չես տարբերվում։ Ամեն։ Ամեն։ Մեզանից շատերը հենց հատուկ այդպես էլ անում ենք, որ նրանցից չտարբերվենք, որ մեզ ավելորդ հարց չտան։ Ուզում եմ ասել քեզ, դու ստեղծված ես, կանչված ես, փրկված ես, որպիսի պատասխանես ավելորդ անցանկալի քեզ համար հարցերի և ցանկալի ուրիշների համար։ Ամեն։ Իմ Հիսուսը ամեն տեղ ուրիշ էր, ամեն տեղ տարբեր էր, ով ասա։ Վարդապետների նման չի խոսում, դպիրների նման չի խոսում, սրա խոսքը ուրիշ է, իշխանություն, ով ա խոսում, որտեղից սրան այս իշխանությունը։ Չէ որ սա հյուսն է, Մարիամի և Հովսեփի որդին, որտեղից սրան սա, այս իմաստությունը որտեղից։ Իմ Հիսուսն ամեն տեղ ուրիշ էր, և դրա համար բարկություն էր առաջացնում բոլոր կրոնավորների ու անհավատների ու չարագործների մոտ։ Բարկանում էին, ինչու ասա այսպես։ Իսկական քրիստոնյական կյանքը անպայման հետարգրություն է առաջացնում, հարցեր է առաջացնում։ Նորից հայկական բառ օգտագործեմ, խարդավանք, խարդավանք առաջացնում։ Ինչպես առաջի դարի քրիստոնյաները աշխարհը շուռ տվեցին և գլխի վրայից կանգնեցրեցին ոտքերի վրա։ Ինչպես դա արեցին։ Եվ եթե ուզում եք քարոզի պատգամ, ինչպես քրիստոնյաները հաղթեցին Ռոմի կայսրությանը։ Ոմանք թող շտապեն չուտ-չուտ սկսեն բաներ գրել, հիմա տեսնենք ինչ են գտնելու այստեղ։ Կասեմ, կասեմ, այո, քրիստոնյաները հաղթեցին Ռոմի կայսրությանը։ Թե ինչպես, հիմա ես կփորձեմ հնարավոր արդյոք դա անել նաև Հայաստանում, այո, հնարավորը։ Եվ թե ինչպես, ուշադիր լսեք։ Իմ սիրելի քույրեր եղբայրներ, որ անարդարություններ կան, բոլորս գիտենք, որ այդ անարդարություններն ուզում ենք վերանան, իսկապես, չկա մի առողջ դատողության մարդ, որ չուզենա։ Եվ մենք տեսել ենք, գոնե վերջի շատերս մեզանից, շատերս, վերջի 25 տարվա պատմությունը տեսել ենք, տեղյակ ենք եղել, 25-27 տարվա պատմությունը, այդ ամենը, այդ մեր պատմությունները, այդ հրաշալի փայլատակումները, այդ փայլատակումները մեզ այսօր հասցրել են այստեղ, որ այսօր ավելի աղկատենք, ավելի, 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 ավելի։ Եվ հիմա որն է ելքը, ինչու այդ արդար մղումները, արդար ցանկությունները չհասցրեցին ցանկալի հանգրվանին։ Փողոցել եմ փակել, հրապարակներ եմ փակել, հլը քաղաքել եմ փակել, չգիտեմ, մեկն էլ ուզում էր այրոպորտը փակեր։ Վերջը։ Ինչ խոսք ունենք այսօր մենք ասելու։ Եվ ես որպես հովիվ ինչ եմ ուզում քեզ փոխանցել այսօր։ Ինչպես և ինչով էին նրանք խառնում և խառնակում ամբողջ աշխարհը։ Գործ կարակելոցի մեջ կարդացեք, ասում էին, այս աշխարհը խառնողները այստեղ էլ հասան։ Ինչ շերեփ ունեին, որ ամբողջ աշխարհն էին խառնում։ Ինչով էին խառնում քրիստոնյաները։ Ինչով էին իրանց կարծիքով ոտքերը բարձրացնում են վերև, գլուխն իվար իջացնում ներքև։ Բայց ինչպես մենք տեսնում ենք, աշխարհը շուռ էր եկած գլուխն իվար և նրանք շուռ տվեցին ոտքի վրա կանգնացրեցին։ Ինչպես դա արեցին, ինչպես դա տեղի ունեցավ։ Ես ուզում եմ քեզ փոխանցեմ, թե ինչպես դա տեղի ունեցավ։ Ինչպես նրանք առաջինից երրորդ, չորրորդ դարերում փոխեցին և գրավեցին ռոմական կայսրությունը։ Նրանք բրոշուրներ չունեին, որ բաժանեին, միգուցե փառք ասու դրա համար։ Նրանք ավետարանչության 4 օրենքներն էլ չգիտեին։ Նրանք մեգա եկեղեցիներ էլ չունեին, որ իրար հետ զարմացնեին։ Նրանք այսպիսի փառաբանության խմբեր և այսպիսի դահլիճներ էլ չունեին։ Այսօր քրիստոնյա աշխարհն ավելի շատ մրցում է իրար հետ, քան ինչ-որ բան անում։
Մի հոգի ավելա, երեք հոգի փակածա, մեր երկրախումն ավելի է, լավը, որովհետև չգիտեմ ինչ, չգիտեմ ինչ, չգիտեմ ինչ, չգիտեմ, որ քրիստոնեության հետ շատ քիչ կապ ունի։ Ուշադիր եղեք։ Նրանք նվաճեցին աշխարհը։ Նրանք շրջեցին եւ ճիշտ դիրքով կանգնեցրեցին, որովհետև նրանց կյանքը, նրանց գործերը, նրանց խոսքերը այնքան տարբեր էր, այնքան անսովոր, այնքան գրավիչ եւ հենց դրանով փոխեցին պատմության ընթացքը։ Կարող ես լսել, կարող ես չլսել, կարող ես այո ասել, կարող ես վերցնել, կարող ես չվերցնել։ Սա է ավետարանը։ Մեր թվարկության ավելի ճիշտ Քրիստոսից հետո 4-րդ դարում, իսկ ավելի հստակ 361-ից 363 թվականներին Ռոմում կեսար դարձավ Հուլիանոսը։ Նա պատմությանը հայտնի է որպես Հուլիանոս հավատուրած կամ հավատափող կամ հետ քաշվող Յուլիան Ատստուպնիկ։ Ուշադիր լսեք։ Հավատուրած կոչվեց, որովհետև սկզբում քրիստոնյա էր, հետո թողեց քրիստոնյությունը, ուրացավ քրիստոնյությունը եւ նորից հետ դարձավ հեթանոսությանը։ Եվ ահա այս հավատուրածը այնքան էր անհանգստացած, նաեւ վախեցած քրիստոնյաներից, որ քրիստոնյաները նվաճում են Հռոմը, որ իրենք կկործնեն իշխանությունը Հռոմում։ Նա հրաման ուղարկեց բոլոր իր ենթականերին, ռոմական կառավարիչներին, ամբողջ կառավարությունով, ամբողջ կայսրությունով մեկ, որտեղ գրված էր. Մենք բոլորս վտանգի մեջ ենք, մենք կկործնենք իշխանությունը, այս կայսրության վրա, եթե չկանգնեցնենք քրիստոնյաներին։ Իսկ ինչ էին անում քրիստոնյաները, որ նրանց ուզում էր կանգնեցնել։ Եվ ինչն էր այդքան վտանգավոր։ Նրանք բացահայտ հրապարակներում չէին հավաքվում եւ չէին քարոզում։ Նորից կրկնեմ, նրանք ավետարաններ կամ բրոշուրներ չէին բաժանում։ Նրանք տնից տուն կամ դռնից դուր չէին գնում եւ չէին ծեծում։ Նրանք այսօրվա մեր արածից համարյա ոչինչ չէին անում։ Ինչն էր անհանգստացնում։ Քրիստոնյաները կերակրում էին իրենց համայքին չպատկանող սոված աղքատներին, թաղում էին անտեր մերելներին, այն օրերին, քանի որ շատ վարակներ կար, մարդիկ վախենում էին իրենց հարազատից վարակվել, հիվանդացավ տան անդամը, հանում էին փողոցում, դնում էին, թող այնտեղ մեռնի, մենակ մենք չհիվանդանանք, մենք չվարակվենք։ Մարդը չի փոխվել այսօր էլ։ Քրիստոնյաները այդ մարդկանց, այդ հիվանդներին, որոնք մեռնում էին, նախ հիվանդներին տանում էին եւ դրանցից շատերն ուղղակի առողջանում էին։ Իսկ նրանք էլ, ովքեր անհույս էին, մեռնում էին, նրանց պատվով հողին էին հանձնում, Աստծո պատվերը կատարելով, հող էիր հողին տառնաս։ Վերցնում էին թողված, քծված որբերին, վերցնում էին, որթեգրում էին, որոնց ծնողները իրենց համայքից չէին, այդ թողված երեխաներին վերցնում ու պահում էին։ Ես հատուկ եմ շեշտում, որոնց ծնողները եւ հիվանդները իրենց համայքից չէին, քրիստոնյա չէին։ Եթե քրիստոնյան քրիստոնյայի համար հոգ ա տանում, դա բոլորովին նորմալ է։ Դե ինչ կա, որ իրանցից ա, պետքա տիրություն անեն, էլի։ Բայց երբ որ ուրիշին, բոլորովին ուրիշին, բոլորովին անծանոթին, այս է հարց առաջացնում, ինչու։ Հույրասեր էին, իրենց տներ էին ընդունում բոլորին, անծանոթներին, ճամփորդներին, այդ օրերում բոլորը գիտեին, որ եթե գնան ինչ-որ մի բնակության վայր, ինչ որ մի գյուղ եւ ինչ որ մի գյուղաքաղաք եւ այնտեղ որևէ տեղ չունենային մնալու, որևէ մեկ իրանց չհրավիրեր իրենց տուն մնալու, պիտի փնտրեին քրիստոնյաներին։ Նրանք գիտեին, որ քրիստոնյաների դռները բաց է, քրիստոնյաների ունեցածն էլ իրենց հետ հավասար կիսում էին։
բոլորը դա գիտեին։ Նրանք տեսնում էին, որ քրիստոնյաները ծառաների հետ վերաբերվում էին որպես եղբայրներ։ Այս մեծահարուստ, այս մարդը, որ երեք քրիստոնյա չէր, իր ծառաների հետ վերաբերվում էր որպես տրուկների, որպես ապրանքի, այսօր նա իր ծառաների հետ վերաբերվում է որպես եղբայր։ Այն օրերում կնոջը հարգելը հարգի չէր։ Ամեն մի հռոմացի պետք է ունենար երեք կին։ Մեկը, որ իր համար երեխաներ ծնի, մեկը, որպես հարչ, վայելքի համար, մեկն էլ, որպես աղախին, հետը դուրս գալու, ներս գալու, թե չէ խանութ կգնա, շուկա կգնա, բայց այդ բեռու վրա բարձի։ Սա իրականություն էր։ Քրիստոնյաները այդպես չէին վարվում, քրիստոնյաները հարգում էին իրենց կանանց, պատվում էին և հավասարի պես էին ընդունում։ Որքան էլ մշակույթը, որքան էլ ժամանակի դրվածքը լիներ տարբեր, չէ որ կանանց սա դուր էր գալիս վերջապես։ Չէ որ բոլորին էր դուր գալիս։ Վերջապես այդ աղջիկը ինչ որ մի տղամարդու աղջիկ է, ինչ է։ Եվ բոլորը հասկանում էին, չէ, սրանց մեջ ավելի բարձր բան կա։ Ամուսինները իսկապես հարգում և գնահատում էին իրենց կանանց։ Եվ կեսարը այդ հրամանի մեջ գրում էր նրանց, իր կառավարիչներին, քրիստոնյաների բոլոր ճակերտների մեջ չարագործությունների մասին, որոնք անհանգստացրել էին իրեն, որոնք գործում էին քրիստոնյաները, որովհետև, քանի որ նրանք անում էին այս բաները, հռոմացիները մեծաթիվ խմբերով դառնում էին քրիստոնյա։ Հռոմական կայսրությունը փոխվեց, որովհետև քրիստոնյաներն ապրում էին անսովոր, անգամ տարօրինակ կյանք։ Հետաքրքիր չի՞։ Փոխվել այսօր իրավիճակը, փոխվել այսօր ավետարանի պահանջն արդյոք։ Չի փոխվել, փոխվել է մեր վերաբերմունքը ավետարանի նկատմամբ։ Մենք չենք ուզում ուրիշ կյանքով ապրել, մենք ուզում ենք բոլորի նման ապրել, մենք չենք ուզում տարբերվել, ուզում ենք բոլորին նմանվել։ Եվ սա է եկեղեցու այսօր, այսօրվա եկեղեցու նահանջի պատճառը։ Որքան շենքեր շինենք, որքան գեղեցիկ դահլիճներ ունենանք, եթե մենք չանենք այն, ինչ որ ավետարանը պահանջում է մեզանից, մենք մեծ հաջողության չենք կարող հասնել, իմացեք։ Եվ այս Հուլիանոս հավատուրացը այս մասին գիտեր։ Իմիջայլոց ասեմ, այս Հուլիանոս հավատուրացը Կոստանտին Մեծի, ով քրիստոնյությունը որպես պետական կրոն ընդունեց հռոմեական կայսրությունում, եղբոր որդին էր։ Ես թվերն ասեցի 61-ից 63, այսինքն ավելի ուշ, մոտավորապես 30-40 տարի ավելի ուշ, քան որ քրիստոնյությունը ընդունվել էր, թե մի քիչ քիչ ավելի, իր հոր եղբոր կողմից, և քրիստոնյության բոլոր առավելությունները գիտեր, և հիմա այս հավատուրացը ուզում էր փակեր եկեղեցու ճանապարհը, և եթե հաջողվեր եկեղեցու ճանապարհը փակեր, ամեն բան տանուլ կտար եկեղեցին։ Բայց լսեք, ինչ տեղի ունեցավ, ես ուզում եմ շարունակությանը հետևենք։ Քանի որ մարդիկ այդպիսի բան չէին տեսել, դրա համար, եթե անգամ իրենց մշակույթին խորթ էր, բայց շատ հարազատ էր իրենց հոգուն, դուրեկան էր, գրավիչ էր ու ձգող էր։ Այն օրերում աղքատներով ոչ ոք չէր հետարքրվում։ Իմիջայլոց ասեմ այսօր էլ։ Երբեմն մարդիկ են գալիս, դիմում են ինչ-որ փոքրիկ օգնությունով։ Անկեղծ ասեմ, նախկինում ես մի քիչ նեղվում էի, բարկանում էի, ասում էի, ի՞նչ է, սա կարող է, գիտեք, չգիտեմ, սոցապ նախարարությունը, բայց հետո հասկացա,
սոցապ նախարարությունը, քանի որ չի անում, վերջին հույսը մարդկանց մնացել է եկեղեցի։ Երբ որ մոտենան ձեզանից բան ուզեն, վատ մի արձագանքեք, ձեր կարողության չափով, ձեր կարողությունից էլ ավելի տվեք։ Սա հազար ու մի քարոզից, հազար դուր ծեծելուց ավելի լավ արդյունք կարող է բերի քեզ համար եւ արդյունավետ լինի։ Մենք պիտի զարկերակը գտնենք ու զարկերակը պահենք։ Իսկ դրա համար Աստված հոգ հատարել, որ բոլոր օրինակները մենք ունենանք։ Այն օրում ասեցի աղքատներով ոչ ոք չէր հետարքրվում։ Հույրասիրություն բառը ընդհանրապես հասկանալի չէր։ Դրա համար Պողոս առաքյալը, գիտեք որ գրում է, հիմա կարդում ենք ու ասում ենք, Պողոսը գրում է, նա ով ուզում է եպիսկոպոս լինի, նա թող հույրասեր լինի։ Պահ, էդ ի՞նչ մեզ բանա, արի տանեմ քերի Վարդանի տուն, որ ոչ աստուն ճանաչում, ընես մի հատ պատիվ տամ ուշ կտկնա։ Այն ժամանակ հույրասիրություն բառը անգամ հասկանալի չէր, ի՞նչ է սա նշանակում։ Քրիստոնյաները հույրասեր էին, ընդունում էին բոլորին։ Հիվանդանոց գողություն չուներ, հոգատարություն գողություն չուներ, չկար, մարդկանցով ոչ ոք չէր հետարքրվում և ուրիշի հոգսը, ուրիշի ցավը ոչ ոքի չէր հուզում։ Դիմանում էին ոնց որ կարող էին, դիմանում էին ուժեղները, թույլերը չէին դիմանում։ Հենց այստեղ հայտնվեց մեծ գալիլացու հետևորդները, հայտնվեցին քրիստոնյաները և իրենց գործը սկսեցին, հավակում էին հիվանդներին, բժշկում և հիվանդանոցների նախատիպերը սկսվեց քրիստոնյաներից։ Տեսան ու հասկացան, որ կարելի է մի տեղ շինել, որ մի բժշկով 100 հոգի բժշկել, այդ բժիշկը շատ-շատ օրվա ընթացքում կարող է 5 հոգու այցելի, բայց երբ որ 500 հոգի մի տեղ են կարող, հանկարծ 500-ին էլ կարող է։ Եվ բոլորի դուրը գալիս էր սա, բոլորը հավանեցին սրանց։ Նորից կրկնեմ, մեռածներին թաղում էին, սովածներին կերակրում էին, հումանիտար օգնություն, մարդասիրական օգնություն, բարեգործություն, բարեսիրություն, հասկացողությունները հիմնվեցին քրիստոնյաներից այդ հասկացողություններին, բոլորովին խորթ մշակույթով ռոմական կայսրությունում, որովհետև նրանք ուզում էին նմանվել իրենց ոչ մեկին չնմանվող փրկչով, առաջնորդով, Հիսուսով։ Սա այսօր գրավում է ինձ, ես էլ եմ այսօր ուզում նմանվեմ իմ փրկչին, որը ոչ մեկի նման չի։ Իսկ եթե ուրիշը մեզ չի հետարքրում, հնարավոր է, որ մենք էլ Աստուն չենք հետարքրում, իմացեք։ Քանի որ Աստված բոլոր կարիքավորներով, բոլոր հիվանդներով, բոլոր խեղճերով հետարքրված է։ Ընդունում էին նաև կանանց, կանանց մերժված, կանայք մերժված չէին, ուրիշ կանանց մասին եմ խոսում, ազգությունն էլ կարևոր չէր, հավատքին էլ չէին կպնում, չէին ասում, որ դագոնին ես պաշտում, գնա, այդպիսի բան չէին ասում, մարդ, Աստծու ստեղծած մարդ, ոչ հավատքն էր հետարքիր, ոչ սերն էր հետարքիր, ոչ վիճակը, ոչ սոցիալական դրությունը, ոչինչ բացարձակ, մարդ, հրավիրում էին բոլորին օգտվելու իրանց սեղաններից, կիսում էին իրանց ունեցածը, վերջինը, և Հուլիանոս հավատուրացը գրում է, որ մենք կկործնենք մեր իշխանությունը, եթե այդպես շարունակվի։ Հիմա ամենագլխավորը, տեսեք, թե ինչ է առաջարկում, սա շատ է հետաքրքիր, սա անչափ հետաքրքիր է, բայց նաև անհնար։
Նա գրում էր. Չմիջամտեք եւ չկանգնացնեք եւ չարգելեք նրանց այդպես անել։ Որովհետեւ եթե արգելեք նրանց, ժողովուրդը կմբոստանա մեր դեմ։ Այլ ես ուզում եմ, որ դուք անեք ավելին, ցույց տաք ավելի մեծ սեր եւ հոգատարություն, քան նրանք են անում։ Անհնար։ Այ հետ քաշվածները, հավատուրացները կարող այսքան բան ջոկեն։ Բայց ինչ որ բան էլ չեն կարող ջոկել։ Որ որևէ կերպ դու չես կարող պարտադրել հեթանոս իշխանավորին, որպիսի խեղճին օգնի ու սիրի, որովհետև սերը մեր սրտերում լցվում է Սուրբ Հոգու ձեռքով եւ ուրիշ ոչինչով չի լցվում։ Այդպես չի գրված, որովհետև Սուրը Սուրբ Հոգու ձեռքով սերը լցվում է մեր սրտերի մեջ։ Ասում է Պողոս առաքյալը, հենց ում հռոմացիներին։ Միգուցե դրա նախանշանները կար այդ ժամանակ, որ Պողոսը գրում էր. Էյ, հասկացեք։ Սերը ստրատեգիա չի։ Եվ մեր ստրատեգիան չի մարդկանց օգնելը, այլ սերը տրված է Աստծուց, եւ այն սերը, որ մենք ունենք, որով պիտի ճանաչվենք որպես մեր փրկչի աշակերտներ, այդ սերը մեզ ստիպում է, որ այսպես անենք։ Երևի պետք էլ չի, որ շարունակեմ ու ասեմ, որ նրանք չհաջողվեցին, որովհետև դուք էլ եք գլխին կնում, որ չէին կարող։ Չար մարդիկ, հանուն իշխանության, սիրել մարդկանց։ Հաշվենկատությունից կարող ես ցույց տալ, թե սիրում ես, բայց իրական սեր ճանապարհին, գիշերվա կեսին, անմարդաբնակ մի վայրում, եթե սեր ունես, ընկածին կարող ես բարձրացնել, եթե չէ, կաշիդ պիտի փրկես։ Ամեն ինչ հոգի, որ մարդկանց աչքի առաջինը։ Եթե մենք ամեն բան անենք միայն մարդկանց առաջին, մենք տանուլ կտանք։ Ալելույա։ Նա գրում էր, ավելի շատ, ավելի մեծ սեր եւ հոգատարություն դրսեւորեք, քան այդ գալիլացի ու հետևորդները։ Շինեք ավելի լավ հիվանդանոցներ, կերակրեք ավելի շատ սոված մարդկանց, հոգ տարեք վիրավորված, մերժված եւ արհամարված մարդկանց։ Բայց դա չաշխատեց եւ չեն էլ կարող աշխատել։ Ես արդեն ասեցի, կարելի չի ստիպել հեթանոսին, որ նա ինչ-որ մեկին սիրի։ Դրա համար Հիսուսն ասում էր, նոր պատվիրանք եմ տալիս ձեզ, նոր պատվիրանք, որ իրար սիրեք այնպես, ինչպես ես ձեզ սիրեցի, չափը, այսպես, եթե սրանից տարբերը, դա իմ ուզած սերը չի։ Սիրեք այնպես, ինչպես ես ձեզ սիրեցի։ Սա է գլխավոր մեխը, որ Հիսուսն էստեղ ասում է։ Մենք կարդում անցնում ենք եւ դրա պիտի կանգ առնենք։ Սիրեք այնպես, ինչպես ես ձեզ սիրեցի։ Այո, նա չէր հասկացել, այս մարդը չէր հասկացել, որ սա քրիստոնյաների համար ոչ ստրատեգիա էր, ոչ էլ տակտիկա էր, սա ուղղակի իրանց սիրո, ունեցած սիրո դրսևորումն էր ուրիշների նկատմամբ։ Հենց առաջինից չորրորդ դարերում, երբ քրիստոնյաներն ապրում էին հենց այսպիսի կյանքով, նրանց կյանքը այնքան էր անսովոր, այնքան էր գրավիչ, այնքան էր գայթակղիչ, այնքան էր խարդավանող, այնքան էր չտեսնված եւ չլսված, որ մարդիկ շփոթվում էին։ Երբ մարդիկ տեսնում էին, նաեւ օգտվում էին այդ սիրուց, այդ օգնությունից, կարեկցանքից, հոգատարությունից, հարցնում էին. Ինչու եք դուք այս ամենն անում, ինչ պատճառով, սրա համար էր Պետրոսը գրում, ապրեք այնպիսի կյանք, որ մարդիկ մոտենան ձեզ և ձեր հույսի պատճառը հարցնեն, իսկ դուք համարձակությամբ պատասխանեք նրանց։ Ինչ որ բան սովորում ենք,
Հիսուս նաև այնտեղ ասավ այդ հանրահայտ գլխում. Երանելի եք, եթե ձեր իմացածը կատարեք. Ամեն։ Լսեք, հիմա դուք ասես, իսկ ինչու չեք կազմակերպում, ի՞նչ կազմակերպելու մասին է խոսքը։ Ես քեզ հետ պետք է մանկամ տեսնեմ որտեղ ես հանդիպելու աղքատին, թե դու չգիտես աղքատների տեղը։ Առաջի եկեղեցին կազմակերպված որևէ բան չի արել, մարդկանց սովորացրել է, արեք, մենք կազմակերպված եթե անենք, հավատացեք, ճարպիկ աղքատներ միշտ կգտնվեն, որոնք գիտեն, լավ շնչա հոտառություն ունեն, գիտեն որտեղից ինչի հոտ է գալիս, դե իհարկե լավորից չի, որ այդպես է, բայց աղքատների գերակշիռ մեծամասնությունը, կարծում եք նրանք, որ ձեզանից փող են ուզում, նրանք են Հայաստանի ամենաղքատները, ոչ, նրանց տեղը, դու ամենաղքատների տեղը, ես, դու, մենք գիտենք, իսկ նրանք, ովքեր ավտոյի ճանապարհ են կտրում, քեզանից հոպստոպ են անում, նրանք էլի աղքատ են միգուցե, բայց ոչ ամենաղքատները, ամեն, մտածենք, եթե այսպես չանենք, տանուլ կտանք, ոմանք ասում են, Ֆրանցիսկ Ասուզեցին ասելը, երբեմն մենք նաև խոսքով պիտի քարոզենք, եվ դրանով իբրեւ մենք կյանքով ենք քարոզում, մենք պետք է ապրենք այնպիսի կյանք, որ միշտ մարդկանց ինտրիգը բերի, եւ գան ու հարցնեն, իսկ ինչ, ինչ պատճառով ես դու ես անում, եւ այստեղ հասատեղ, դե արի ասեմ, արի ես քեզ իմ Հիսուսի մասին պիտի պատմեմ, այն Հիսուսի մասին, որ իմ Հիսուսի, դրա համար ես ձեզ խնդրում եմ, պատրաստեք տարեվերջին, ինչ որ մի, դա ինչ կլինի դուք որոշեք, կլինի շարադրություն, կլինի ինչ, չգիտեմ, ինչ ուզում եք, ռեֆերատ կլինի, թե ինչ կլինի, դուք որոշեք, անունը դուք դրեք, կամ նամակ, կամ պատմություն, իմ սիրելի Հիսուսի մասին, եւ այնտեղ հայտնաբերեք սիրո դրսևորումները, հայտնաբերեք, իսկ ամբողջ ավետարանը սիրո դրսևորումներ են, Աստծո սիրո դրսևորումը ընկածի նկատմամբ, ընկածի, ընկածի, եթե կարողանա մեկը մեկ պատճառ ասի, որ ինքը արժան էր, որ Հիսուսն իրա վրա ուշադրություն դարձնի, եթե հանկարծ այստեղ լինի մեկը, որ գտնի մի պատճառ, թե ինչու Հիսուսն իր արժանիք, թե ինչու Հիսուսն իրեն մոտեցավ, ես իրան կասեմ, դու ավետարանից ոչինչ չես հասկացել, ապաշխարի մոխրով, ամեն, ինչ պատճառով Հիսուս մոտեցավ ինձ, ուրիշ բան կար, ես տերտերի թոռը, հետո ինչ, էլ պարզելա պետք, շարունակ եմ, ալելույա, փառք Տիրոջը, եւ քրիստոնյաները հենց այդ գործերից հետո դավանում էին իրենց հավատքի եւ իրենց հույսի մասին, այո, նրանք միշտ պատրաստ էին, որ պատասխանեին այն հույսի համար, որի պատճառով անում էին այս ամենը. Մեր կյանքը պիտի տարբեր չլինի. Երբ մենք ապրում ենք այդպիսի կյանք, ինչպես ապրում են բոլորը, ոչ ոք չի հետարքրվի, ոչ մեր կյանքով, ոչ մեր առօրյայով, ընդհանրապես մեզանով, ոչ ոք չի հետարքրվի. Եթե ուզում ես քեզանով հետարքրվեմ, ուրեմն իմացի, ես քեզ ճանապարհը ցույց տվեցի. Ուզում եմ քեզ ասեմ, դու կարող ես դառնալ ինչ որ մեկի համար ամենահրապուրիչ մարդը, ամենացանկալի մարդը, գիտես ոնց, հավատացնում եմ քեզ, սոված համար ամենացանկալի մարդը նա է, որ իրան մի կտոր հաց է տալիս, դարձի, դարձի, քո սրբությունն իրան չի հետաքրքրում, ինքը սոված է, իրան հաց տուր, հիվանդի համար ամենացանկալի մարդը նա է, որ օգնում է իրան, որ առողջանա, տեղ է գնում, բժշկի է տանում, եւ ուրիշ մի բան, այդպես չի արդյոք, դարձի գրավիչ,
Եվ 100 հոգի որ շարվեն մտնեն իր տուն, 100 հոգի նստած լինի, հենց որ դու գնաս, գիտեն 99-ն եկել են առանց տեղի, դու միակ դեղ բերողն ես, սաղին կասի, հեռու գնացեք, աթոռը դրեք, թող ինքը նստի։ Կամ եթե սոված ա ու բոլորն եկել են առանց ճաշի, դու էլ հետդ ինչ-որ մի բան ես տարել, ինքը ուտել ա ուզում։ Պրիմիտիվացնում է, կյանքը սա չի, կյանքը սա չի, կյանքը սա չի, ասում եմ։ Այդ հանք մինչև նահապետ, Իսահակ նահապետ, գնա բեր ուտեմ, որ քեզ օրհնեմ։ Այդպես չէր, հենց որ կշտացա, հոգիս քեզ կօրհնի։ Ես առաջարկում եմ դառնանք քրիստոնյա։ Թող ոչ մեկը չնեղանա եւ 1714 կամ ինչ բարչասի ինձ։ Այդ 1714-ը շատերի համար դժողքի պուտյովկա է, ավելի շատ քան թե ապացույց, որ ինքը քրիստոնյա է։ Ավելի վատ, Հիսուսն ասում էր. Վայ քեզ Քորազին, վայ քեզ Բեթսայիդա։ Եթե Տիվրոսի ու Սիդոնի մեջ տեղի ունեցածը տեղի ունենար, քո մեջ տեղի ունեցածը տեղի ունենար, նրանց հետ նրանք վաղուց ապաշխարել էին։ 1700 տարում այդպես էլ չհասկացան ինչա քրիստոնյությունը։ Ավելի վատ մեզ համար։ Ավելի վատ մեզ համար։ Եվ հետարքիր ինչքան է պետք որ հասկանանք։ Առաջի դարի քրիստոնյաները մի շաբաթում, մի օրում, մի ամսում հասկանում էին ինչա քրիստոնյությունը։ Այդքան բթամիտ ենք։ Նորից կրկնեմ, այսօր դու էլ կարող ես գրավիչ լինել աղքատ մարդու համար, եթե նրան օգնես, հիվանդի համար, եթե նրան այցելես, խնամես, սովածի համար, եթե նրան կերակրես եւ այդպես շարունակ։ Դարձի գրավիչ մարդ։ Ուրիշ կերպ դու ախար ոնց պիտի գրավիչ դառնաս։ Սիրուն ես։ Քեզանից սիրունները շատ կան։ Խելացի ես։ Քեզանից խելոքները այնքան կա։ Ես համոզված եմ, որ Հայաստանում ինձանից հազարավոր, հազարավոր, հազարավոր անգամ խելացիներ շատ-շատ կան։ Բայց ինչու եմ ես այստեղ քարոզում։ Որովհետև ես ավետարան եմ քարոզում։ Խելքով ես իրանց հետ չեմ կարող մրցել։ Կրթությունով շատերի հետ չեմ կարող մրցել։ Այ մի բանով կարող եմ մրցել։ Հիսուսին ես ճանաչում եմ եւ ամեն օր, ամեն օր, ամեն օր, ամեն օր, ամեն օր նորից ու նորից, նորից ու նորից կարդում եմ ու ճանաչում, հիանում եւ ուզում եմ նմանվեմ։ Եվ քեզ էլ կոչ եմ անում, եկեք նմանվենք Հիսուսին։ Եկեք դառնանք քրիստոնյա։ Հալելույա։ Տիտոսի թղթից մի հատված պետքա կարդամ եւ վերջացնենք։ Տիտոսի թուղթ։ Այ մենակ որտեղա որ ասեք, որ բացեմ։ Երկրորդ գլուխ 1-ից 10 խոսքերը։ Բայց դու, Պողոսը Տիտոսին ա գրում, բայց դու, ինչպես որ կվայելե ողջամիտ վարդապետությանը, խոսիր, ծերին զգաս լինել, ծանրաբարո, խոհեմ, ողջամիտ, հավատքով, սիրով, համբերությամբ, նույնպես էլ պառավները, սրբավայել վարմունքով լինեն, ոչ բանսարկու, ոչ գինեմոլ, այլ բարի խրատ տվող, որ զգաստացնեն մատխաշ կանացը, լինեն այրասեր եւ որդեսեր, խոհեմ, մաքուր, անարատ, բարեգործ, իրենց մարդկանց հնազանդ, որ Աստծո խոսքը չհայտնվի, նույնպես էլ հորդորիր երիտասարդներին, որ խոհեմ լինեն ամեն կողմից, քո անձը բարի գործերի օրինակ դնելով վարդապետության մեջ անեղծություն, ծանրաբարություն, ողջամիտ խոսք, անմեղադրելի, որ հակառակորդը ամաչի, ձեր վրա չար ասելու բան չունենալով, ծառաներն իրենց տերերին հնազանդ լինեն ամեն բաների մեջ, հաճո լինեն, ոչ թե հակառակ խոսողներ, բան չթաքցնեն, այլ կատարյալ
բարի հավատարմություն ցույց տան, որ մեր փրկիչ Աստծո վարդապետությունը զարդարեն ամեն բաների մեջ։ Տաս համար ուղղակի ցնցումը, տաս համար ուղղակի իմաստության շտեմարանը իսկապես։ Եվ Պողոսն ասում է, եթե այդպես վարվեն, մեր փրկչի ուսմունքը կդառնա գրավիչ, կգեղեցկանա, կզարդարվի, իմաստ կունենա, մարդիկ կհասկանան, դուք ինչ եք խոսում։ Պողոսի ասած հետևյալն էր, չապրեք ուրիշների նման, որովհետև ծերերը չարախոսում էին, հարթում էին, վարմունք չունեին, երիտասարդները մաքրության մասին, այն ժամանակ մաքրություն հասկացողությունը նույնպես անհասկանալի բան էր, ի՞նչ է մաքրությունը, կանանց մաքրությունը, տղամարդկանց մաքրությունը, չկար այդպիսի բան, և Պողոս առաքյալը հերթով սովորացնելով գալիս ասում է, եթե դուք այսպես ապրեք, այսինքն այն պառավները չարախոս են, չգիտեմ, բամփասող են, ձեր պառավները թող չարախոս ու բամփասող չլինեն, այն կանայք, երիտասարդ կանայք, ան մաքուր են, ձեր կանայք թող մաքուր լինեն, նրանց երիտասարդները սրբության մասին չեն մտածում, ձեր երիտասարդները թող սրբության մասին մտածեն, եթե դուք այդպես վարվեք, այն վարդապետությունը, որ դուք դավանում եք, այն խոսքը, որ դուք քարոզում եք, կգեղեցկանա, կզարդարվի և բովանդակություն և իմաստ կստանա։ Ամեն, ամեն, դառնանք այսպիսի քրիստոնյա, սա մեր տիրոջ կամքն է և ավետարանի պահանջը։